πήρε πολλούς ανθρώπους. Του πήρε πάνω με ρολέντικο, πάνω να πήρε τόπος. Πάρσες, να γίνουμε να ώσει ότι του κρατ και ρολέντικο, πάνω να είναι οκτή. Մենք խմբակցությունն ենք, մենք խմբակցություն ենք։ Մենք որպես ազգային փոխրամասյան ներկայացուներ եղել ենք այդ խմբակցության մեջ եւ խմբակցությունն էլ արդեն հայտարարություն է արել։ Մենք ես որպես քրդական ազգային խորհրդի նախագահ լինելով իմ ժողովրդի շահից, լինելով հայ ժողովրդի շահից, որոնք այսօր ոտքի են կանգնել եւ ուզում են վարչապետի ընտրություն, ես իմ ձայնը կտամ ժողովրդի առաջադրած թեկնածուի։